Բարև եւ բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր ես խաղում եմ շատ լավ խաղ։ Այսօր խաղում եմ Flex Voodoo, ինչ էր։ Մի խոսքով, այդ ձևի խաղ եմ խաղում։ Հիմա շատ այդ հայտնի կլինի, հիմա YouTube-ում տես կլինեք, ժողովուրդ ջան, դե ինչ որ ջան, այսօր համար լայք եք դնում այս վիդեոյի համար, հասնում ենք 10 լայքի եւ որ գրում եք ալիքին, հասնենք 10 լայքի, ասեմ 10 լայքի, 10 բաժանորդի, որպեսզի գցեմ, չի լավ, PUBG-ի երկրորդ մասը չեմ կարող գցեմ, որովհետեւ այդ բանը էլ, բայց ամենայն դեպս ժողովուրդ ջան, այ էս խաղի երկրորդ մասը, Minecraft-ի առաջինի մասը եւ Travis-ի առաջին մասը։ Դե ինչ, եկեք սկսենք։ Ուրեմն սենց ինչ որ մի հատ սենց ինքը նոր ա դառել, ինքը թազայացել ա, սիրունացել։ Նկար առաջ սենց մի հատ after ու էս բանը, էս նայեք, ձախ աջ վերևի էս բանը են, որ սենց ոնց որ բաներ լինի։ Այդ անունը ասեմ, որ սկզբում մի հատ սենց կապնում ես, դեն ա տան, մի խոսքով էդի։ Ու տենց ժողովուրդ ջան, ուրեմն ես տեսեք, ստեղ նոր ավտո ա հայտնվել, կարող ես գույնդ փոխես, տեսեք, ժողովուրդ ջան, սենց հետաքրքիր բաներ ա լինում անել։ Մի խոսքով ժողովուրդ ջան, դուք բաժանորդագրվում եք ալիքին, ասում եք 10 բաժանորդի եւ հասնում եք 10 լայքի, մենք էլ գնացինք արդեն իսկ։ Так, ժողովուրդ ջան, տեսեք, ստե ինչ ա կատարվելու, էս համար ոնց որ գիտեք ինչ էլի, Mimichi Drive-ին ա շատ նման։ Իրական Mimichi Drive խաղան ես, էլի ժողովուրդ ջան։ Այս ինչ է, այսպես ա չեմ ասում։ Եկեք մի հատ գնանք, եկեք մի նորից անենք, սա մի երկրորդ շանս տանք։ Եթե տենանք էլ չի կարողանում նորմալ գլորվի, ուրեմն կհանենք ուրիշ մեքենա կտնենք։ Բայց ամեն օր էս ավտոմեքենայով չտենք լինի։ Так, ուրեմն ես սրան լիքը հնարավորություններ կարանք տանք, բայց դե հիմա եկեք տեսնենք ինչ կլինի։ Նու այդքան շատ բան չի լավ, բայց դե ամենայն դեպս լավ, դե էս ավտոն փոխեմ, նորից կսկսեմ։ Ժողովուրդ ջան, ես որոշեցի այս անգամ էս մեքենան կանաչ ներկեմ, բայց էս ուրիշ մեքենա ա։ Չեմ մտածեք է, որ խոսքին մի ավտոն եմ դրել, ժողովուրդ ջան, ու տենց էլի ա։ Ես ինչ է։ Քշի։ Էս քիչ էր քշում, ինչ որ բաներ, հա, ինչ էր։ Ինչ բան ինչ էր, հա, դա կատարվում։ Հա, դե լավ, լավ չգլորվեց աչքից, լավ, եկեք տեսեք սենց արագությամբ ռեժիմով։ Լավ, դե եկեք նորից շանս տանք իրան, որովհետև ինչ որ սխալ բան է, լավ, կպավ մատս միամիտ էս, վայք, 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 վայք։ Չէ, էս ինչ եղավ ժողովուրդ մեր մեքենային, բայց դե լավ, մենք նորից իրան շանս կտանք, որովհետև ինչ որ մի բան սիրուն չէ լավ, ու դրա համար ես նրան երրորդ շանս կտամ։ Վայք, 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 այս մինը ոնց որ լավ է լավ։ Այս մինը ժողովուրդ ջան շատ լավ է լավ։ Մեր նպատակն ա, որ այս ավտոներին ցախենք, էլ տեսեք ինչ էլ է։ Եկեք ցույց տամ, այս սենց ենք անում, եկեք ինչ որ այս մասից պիտի բռնենք, հա, երևի այս անկյունների մասից։ Եկեք, վայք, ես բռնեցի, պոկեցի, ափսոս, սին բաներ, հələ բանենք, բանը, սին բաներ, ոնց է։ Պետք է հանում ենք ռադ ենք արել, հետո հանեց ենք ռադ, դրա շնորհիվ էլ աչքից այս ավտոն սենց շարժվում, կարանա լավ դզում ոնց որ։ Այս քիչ ուզում դզվի մոտ։ Եկեք այս սենց անենք, այս, եկեք, եկեք այս սենց անենք, այս սենց։ Ադա շարժվի էլ այ, եղա, ջուրը, ջուրը գցեցինք, լավ, դա մեքենան է փոխում։ Եկեք հենց սա դնենք։ Ու եկեք ավտոմեքենայի գույնը փոխենք, որովհետև ես իմ սիրած գույնն եմ ուզում դնեմ։ Ես իմ սիրած գույնն եմ ուզում դնեմ։ Так, սա իմ սիրած գույնն է, կապույտ գույնն է։ Գրեք մեր գրամացիոն բաժնում ձեր գույնը որն է սիրած, ձեր սիրած գույնը որն է։ Անպայման գրեք մեր գրամացիոն բաժնում։ Так, ժողովուրդ ջան, ափսոս էլ ավտո չգտանք։ Գցենք սա մեջ։ Так, ոնց որ Mimichi Drive ենք անում, էլի։ Так, ժողովուրդ ջան, էսի սենց մոմենտ, տեսեք, էս ինչ որ։ Так, եկեք էլ էստեղ, մի հատ էլ ենք իրան շանս տալիս։ Շանս լիքն ենք տալիս նրանց։ Հələ պիտի լիքը ուրիշ աշխարհներ է մտնենք ժողովուրդ ջան նոր։ Ինչ գնալ բաներ անենք էլի։ Այսի սենց մոմենտալ, ինքը երեք շանս ունի, վայ քեզ իմ վրա։ Եկեք վերջին շանսը նրան տանք, եթե չելավ, չելավ, եթե ելավ, ելավ, ուրեմն եթե ելավ բախտավոր ենք, եթե չելավ բախտավոր չենք, համաձայն ժողովուրդ։ Գնացեք։ Յո, ոնց որ ելա, հա։ Արա հա ելավ ժողովուրդ էնա։ Տեսեք ժողովուրդ ջան, եկավ, գլորվեց սիրուն, եկավ։ Տոքել տեսեք, ո ոնց մի քիչ դրայվ, չէ։ Պատկերացրեք մի քիչ դրայվում ենք։ Ու տեսեք էս ինչ եղավ։ Մեր սիրելի մեքենան։ Լավ դե ժողովուրդ ջան, եկեք ինչ անենք, եղբայր։ Չնայած ես ձեզ ինչ Հələ եկեք մի հատ եկշենք էլի։ Ես ուզում եմ ներսից էլ տեսնեմ ինչ կկատարվի այս մեքենայի հետ։ Երբ որ խոսքի նայեք, նստում ենք, մեր համար կայֆեր ենք անում, մեկ էլ մի ամիտ գիտեք ինչ ա լինում, մեկ էլ մի ամիտ սենց գլորվում ենք, և ասում եմ, վայ քո արես, ինչ ելավ, ես մեռա։ Երեք, սենց էլ պատկերացրեք իրական կյանքի մեջ եք, ես սենց, ու սենց գլորվում ա ժողովուրդ մեքենան, ոխորես ինչ ելավ ժողովուրդ։ Պատկերացնում եք, դու խոսքի մենք լինենք, կամ խոսքի չեմ ասում էլի իրականություն, խոսքի դուք կամ ես մեջ ելնեմ, գիտեք ինչ կլինի մեր իմ հետ կամ ձեր հետ։ Խոսքի մեռանք մենք եթե տենց էլի։ Որտեղ էլ տեսեք քանի կռուկ ծռած։ Դե լավ եկեք տեսենք։ Մեջը տեսնենք 1 2 3։ Գնում եք ժողովուրդ ջան, հələ դեռ դուք շատ լավ չեք ուսումնասիրել, բայց ես ձեզ օգնեմ, որ դուք լավ ուսումնասիրեք։ Գնացինք։ Так, ժողովուրդ ջան, տեսեք ինչ ա եղել մեր մոտ, սենց տեսեք մեր, սենց ա մեր Լադայի հետ, դե Լադա ժողովուրդ ճիշտ։ Տեսեք ժողովուրդ ջան, սենց գազանություն ալիս, եթե ես ավտոն։ Так, ժողովուրդ ջան, եկեք մի հատ էլ քշենք և այս կլինի վերջին հերթը։ Դե ինչ, գնացինք։ Ես ձեր կամերան շատ լավ ա, նշել որ բանը։ Так, ուրեմն սենց ենք գնում, ուրեմն ինչ մոմենտ աստեղ։ Շատ է սիրուն ա, չէ, ժողովուրդ ջան, ասեմ դուք իմանաք։ Վայ, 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 այս գեշ ելավ։ Գեշ ելավ, ժողովուրդ, գեշ ելավ։ Մի հատ եկեք քշենք։ Լավ, թեկուզ մի հատ եկեք քշենք, որովհետև սխալ ինչ-որ բան է լավ։ Դու շատ ես ավտոն քշեցի, ժողովուրդ, չէ՞։ Այս դե հիմա ժողովուրդ։ Եկո, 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 եկո։ Էս ինչ ելավ ժողովուրդ, տոնից ինչ եկավ մեր սենց։ Այսինքն էլ ավտոյի հետ չի, էս ինչ ելավ էս ավտոն ինա։ Որ էս ինչ ելավ։ Լավ, եկեք գնանք նոր աշխարհ և ես նորից կսկսեմ, դե ինչ գնացինք։ Так, ժողովուրդ ջան, ես եկա հենց այ ես աշխարհը, ամենասկզբի աշխարհը, ես հիմա կսկսեմ վարել մեր սիրելի մեքենան։ Так, հիմա եկեք, գիտեք ինչ ենք անում, մտնում ենք սենց ներսից ենք նայում, լավ, մի հատ եկեք իրեն դուրս գանք էլի ստեղից։ Եկեք գույնը ներկենք, սենց սիրուն չի ինչ որ, եկեք սև ներկենք, սենց ավելի չէ լավ է, սևը սիրուն չի, տենց գույն չի էլի սև։ Եկեք ներկենք դեղինոտ կամ լանջագույն, եկեք սենց գույն անենք։ Սիրելի տեսեք, եկեք հիմա տեսնենք սենց վիճակը ինչ կլինի։ Գնացինք։ Եկեք մտածենք ինչ կլինի, եթե խոսքի մեջ լինենք այս ավտոյի մեջ ու մեկ էլ մամի ծուռ գնա ավտոմեքենան, մեկ էլ այսպես գլորվի, այսպես գլորվի, մեկ էլ այսպես գլորվի, մեկ էլ և դուք բան ելնեք։ Այսքանը բան չի ելել, ոչ մեկին, ինձ թվում ա, մենակ թեթև կրտիչն ա սենց ծռվել, մարդու գլխում մի թեթև բան եղած կլինի երևի։ Ну, այս դիմաց էս բանն ա, շիթա ինչ ա, էս մեզ ինչ ա, դա ջարդմերդվել է։ Ֆառն ա մի պուճուր զուտ, համարյա պոկել ա, համարյա պոկելած է, մի խոսքով պոկվում, համարյա պոկվում ա, ետևի ֆառը էլ չասեմ ջարդվել ա, էն երկրորդ ետևի ֆառը համարյա էլի պոկվելու վրա էր, так, ուրեմն էս կռիչն ա, ետևի էս աջ ետևի կռիչն ա, մի թեթև բան էլ է, նա խոսքը ժողովուրդ ջան, քերծ մերծվել ա, լավ, եկեք չերկարացնեմ, արդեն գնանք հաջորդ մեքենային անցնենք։ Այն ժողովուրդ ջան, ասացի չէ, երկարացնեմ, արդեն բան անեմ, միանգամից ավտոն դնեմ և գույնը դնեմ։ Դե ինչ, լավ, եկեք գնացինք։ Այս մեքենան առանց էս պլյուս տալու էլ արագ ա շատ։ Ասեմ անեք, սենց իրեն, սենց թուրիկ մինեք։ Ինքն հենց արագ ավտո է, որ չեք պատկերացրի։ Ինքը երևում է, որ սովետական սենց ավտո է, բայց իրականում ինքը գազանել ավտո է։ Շատ արագ է, դեպս եկեք գնանք, արագություն համել կտենանք, համել գնանք այդ պատին հագնենք, մեծ արագությամբ։ Տեսեք, ո մի անգամ այդ ժողովուրդ ջան, օրը բաց, տեսեք, օրել էս ինչ եկավ ժողովուրդ, կոնկրետի դիմացի մաս չկա էլ։ Լավ, եկեք մեքենան ինչ արած փոխենք։ Լավ, դե եկեք հիմա ինչ անենք, ժողովուրդ ջան, եկեք մեջը տեսնենք, մեջը էլ չասեմ ինչ այլել, կոնկրետնի լախկվել ա ու տեսնենք դիմացից։ Всё, էլի, եկեք մեքենան փոխենք։ Ժողովուրդ ջան, ես ինչպես միշտ իմ սիրած ավտոյի գույնը, իմ սիրած գույնը դրեցի, կապույտ գույն, ու հիմա կփորձարկենք այս մեքենայի դեմ։ Դե, ընդ էլի։ Տրուբին հագնել։ Եկեք հիմա տեսնենք։ Ոայ, քու, էս ինչ ելավ, ոայ, քու։ Օրլես ինչ ելավ էլի ժողովուրդ։ Լավ, եկեք նորից։ Ես էս ավտոն շատ սիրեցի, դրա համար էլ ես իրեն լիքը, լիքը շանսեր եմ տալու։ Չկասկածեք, ես էս ավտոն չգիտեմ ոնց հավանեցի, բայց դե հավանեցի ժողովուրդ ջան։ Չգիտեմ ձեր մեջ հավանեցիք դուք էս ավտոն, թե չէ, բայց դե հիմա ոայ, քու, ոայ, քու, ոայ, քու, ոայ, քու, էս ինչ ելավ, ոայ, քու։ Ես իրան սենց լավ ջարդվել եմ սիրում, է, ժողովուրդ ջան, չգիտեմ, մտածեք, իրան ընդհանրապես սիրում եմ։ Լադա լի, չէ, ժողովուրդ ջան։ Կարող է Լադա և всё-таки ժողովուրդ։ Չենք գիտենում։ Այլ եկեք տեսնենք սենց ինչ կլի, օ, էս ինչ ելավ ժողովուրդ։ Հələ ստեղ էլի։ Հələ էս փուչուր ավտոն ավելի փուչուր է, տեսեք։ Լավ, դե եկեք դնենք նույն մեքենան, հիմա գիտեք ինչ ենք անում, գնալ ենք այն դեն դռնենք, որ քստի կպանենք։ Գ, նա, ցինք։ Եկեք լավ մի քիչ արագացնեմ դանդաղեցած ռեժիմը, մի քիչ արագացնեմ նորից։ Որ պատկերացրու, ինչ ժողովուրդ։ Եկեք վերջին շանսներան տալիս ենք և պրծնում ենք մեր այսօրվա վիդեոն։ Так, ժողովուրդ։ Որը հիմա եկեք ամենաարագությամբ։ Հիմա մտածեք, ես եմ մեջը կամ դուք։ Կամ խոսքի ուրիշ մի հատ մարդ։ Կամ միստր Բինը։ Ու գնում է հագնում այս խոսքի էս տրուբը։ Պատկերացնում եք ինչ կլի իրա հետ։ Հələ պատկերացրեք իրա։ Օրո, իրա ռույլն էլ աջ կողմ, օրո։ Օխ, օրո։ Միստր Բինը էլ չկա։ Շնորհավորեք միստր Բինին։ Բայց դե всё-таки դες բանը չեմ մտածում, թե դե արդեն շուտով մեռա։ Չգիտեմ, ժողովուրդ, բայց պատկերացնում եք ինքը էլ մեջ ինչ կլեր, հələ պատկերացրեք, պատկերացրեք։ Շատ բան եկած չի լինի, երևի։ Թեթև ձեռներ թոքմոք դες բաներ կճկվի, մճկվի։ Թեթև եկածը ավելի շատ եկած է, ես ինչ էլ է քերծվել, օրը կոնկրետ սենց ասեմ։ Հիմա գիտեք ինչ ենք անում, ժողովուրդ։ Հիմա մեկ շանս էլ ենք իրան տալիս, էս ամենավերջին շանսն է։ Ու պատկերացրեք, ես հիմա մեջին եմ, սենց։ Սենց եմ։ Գնում ենք, գազ ենք տալիս։ Ավելի ուժեղ ենք գազ տալիս։ Եվ այսպես թեթև էս բան ենք անում։ Օ, խորը ժողովուրդ, ինչ կլիներ մեքենայի, չգիտեմ, ես հիմա։ Խորս, ինչ կլիներ մեքենայի հետ։ Օ, խորը ռեզին մեզին բռնեց, փոկեց էլ։ Էս ինչ ալեմ, ժողովուրդ, իրա դիմացին ժեշտի նման բան լա դաժե պոկվել, օրս ինչ ալում, օրը։ Սենց գլորվել, էս ավտոն լավ բան չի ասի։ Այս վերջին կռուգն էր, հա, երևի։ Հա։ Սա երևի վերջին կռուգն էր։ Հա։ Վերջին կռիվներ, լավ, հիմա եկեք տեսնենք ինչ օրյա մեր մեքենան։ Դեռ շատ բան չի ելել, բայց դե հիմա հաշվեք էլ մեքենան չկա։ Չէ, դժվար է քշվի։ Քշում ա։ Չէ, սա պատոշ ա ժողովուրդ։ Աչքս պատոշացել։ Հայ, ժողովուրդ ջան, ինչ անենք դե։ Վերջացնենք հայ երևի վիդեոն։ Так, եկեք սենց ջարդված է վերջացնենք մեր այսօրվա վիդեոն։ Դե ինչ ժողովուրդ ջան, եթե ձեզ դուր եկավ այս վիդեոն, ապա գրեք մեկ հրամայությունների բաժնում, լայք է դրեք, ասում ենք 10 լայքի և հասնում ենք 10 հետևորդի, որպեսզի բաց չթողնենք հետագա լավ հետաքրքիր վիդեոներ։ Դե ժողովուրդ ջան, ձեզ ցտեսություն եմ։ Դե մի խոսքով ժողովուրդ ջան, պակա պականեր բոլորին, կհանդիպենք հաջորդ վիդեոներին, բոլորին հաջողություն։